14 կոտորակ 13 տեղամասում ենք, հոսանքազրկում տեղի ունեցավ։ Հիմա մարդիկ տեսնենք։ Ունեցել ենք մեկ հոգի ժամկետը լրացած, ուղարկել ենք, ուղարկվել է անձնագրային։ Դուք ասացիք, որ գնա անձնագրային, թուղթ բերի, ունեցել ենք ժամկետը, այո, անձնագրի լրացած, մարդ եկել է, չի քվեարկել։ Բայց հիմա խնդիրը ոչ թե արդեն դա է, այլ որ հոսանքազրկում է, սա ամենամեծ ընտրատեղամասերից մեկն է։ Տեսեք, դիմացի փողոցում լույս կա, հիմա ես ցույց տամ։ Դիմացի փողոցում լույս կա, սա ամենամեծ ընտրատեղամասերից մեկն է, որը հենց այս արդեն 2-3 րոպե է հոսանքազրկված է, ասեմ, որ այս պահին քաղաքացիների հոսք էլ կա ընտրատեղամաս, որովհետև սա այն ժամանակահատվածն է, որ քաղաքացիները այն վերջին պահին, վերջին մեկ ժամվա ընթացքում ավելի շատ են գալիս ընտրատեղամաս։ Ահա դուք տեսնում եք, ընտրողներ կան, հիմա սարքը աշխատում է, իսկ ինչպես է, որ աշխատում է սարքը։ 24 ժամ պահում։ Նորից հիշեցնեմ, որ սա թվով մեծ ընտրատեղամաս է, մոտ 2000 ընտրող, 1907 ընտրող կա։ Ահա տեսեք, դիմացը հոսանք կա, ընտրատեղամասը հոսանքազրկվեց։ Ինչ է տեղի ունեցել։ Այս պահին կանգնել է ընտրությունները Հայաստանի ընտրական։ Չէ, չի կանգնել։ Իսկ ինչի՞ է դրույթում լույսերը կան։ Հարցը Ռոմանոս Պետրոսյանին, ՔՊ-ից է, էլ ցանցի Ռոմանոս Պետրոսյանին գուցե կարելի է ուղղել։ Ինչ խնդիր կա։ Ընտրությունների տարբերություն կարող է լինել, թե որ Չէ՞։ Գլուխ է կողմ, ասում են, էլ չի անջատվում։ Ասում էին, բանա, լույսերն անջատեցին, տեսեք ինչ արեցին, էսա։ Աշխատակիցները բոլորը նստած են։ Տեսեք, ես վստահված անձ եմ, ես կարծում եմ, հենց այնպես չէր, որ այս ժամին հոսանքազրկվեց, որովհետև արդեն մոտ մի 20 րոպե էր, մարդկանց հոսքը ավելացել էր, վերջին ժամն է, ովքեր չեն հասցրել, գալիս են քվեարկելու։ Դիմացի մայթը կարող եք շրջել ձեր հեռախոսը, կտեսնեք, հոսանք կա, իսկ այստեղ չկա։ Վստահված անձ եմ, խնդիր չկա, ուղղակի եթե ընտրողը գա, փորձենք ցանկալ, հա, Հանձնաժողովի նախագահը առաջարկում է ոչինչ մթության մեջ կատարել քվեարկությունը, սարքերը կարող են սպասարկել։ Կեսը չկա։ Ընդհանուր անջատում։ Տեսեք, հանձնաժողովի նախագահ, դուք ում հետ խոսեցիք, որ ասացին կեսը չկա, ով ձեզ փոխանցեց այդ տեղեկատվությունը։ Կարծիք փոխանցեցին, որ դեռ լույս կա, ասեցի, չէ, ասեցին ոնց որ ընդհանուր չկա, ես չգիտեմ մասնագետ, որ գոյություն չունեն։ Հա, այսինքն Շաբաթ քաղաքի մեջ կեսից ավելին է հոսանքազրկված, փաստորեն երևի այսպիսով են ուզում իրենց գործը ավարտին հասցնել, որովհետև մթության մեջ շատ ու շատ Հա, Ռամին շնորհակալ եմ, որ կանգնացին հիմա չկար, հեսա մեր երկրորդ միտքը դիմի, առաջ։ Չէ, գալիս են։ Հա։ Ուրա։ Հասկանալ։ Հա, եթե կարող եք աշխատել բնական ընթացքը, Ահա տեսեք, ընտրողները եկել են դռան առաջ կանգնել են։ Համեցեք, եթե ընտրողներ կան, համեցեք։ Եվ հիմա փաստորեն պետք է այս Հետո ֆինանսը Ահա, հանձնաժողովի նախագահը իր հեռախոսի լույսով փորձում է ուղեկցել մարդկանց։ Տեսեք, ինչքան էլ ընտրող կա այս պահին։ Ժողովուրդ, պիտի խնդրեմ մի քիչ կանգնել, քիչ խնդրեմ, որովհետև Իսկ կներեք, Վաղարշապատում հոսանքազրկում այս ժամերին հաճախակի ա լինում որպես այստեղի բնակիչ։ Վայ, գիտեք, այդպես ստատիստիկա չունեմ ես անտես։ Օրինակ, երեկ անջատվել է կամ երեկ չէ առաջին օրը։ Շատ դժվար հարց է տալիս։ Ահա, հոսանքը եկավ։ Ես մեր տեղամասում հիմա երկրորդ նիստի անցնեցի։ Ես կանչեցի մեր ստեղի պատասխանատուին հոսանքի, մի անգամ զանգարել եմ, միասին։ Ջո, ժողովուրդ, հանգիստ ենք բոլորս։ Ոյ։ Վերադասով ասեմ ես, որ հանգիստ եղեք։ Հիշեցնեմ, որ 14 կոտորակ 13 տեղամասն էր, որը որոշ ժամանակով հոսանքազրկվեց։ Սա այն ժամն է, որտեղ մարդկանց հոսքը բավականին շատ է լինում, շատերը որոշում են վերջին պահին հասցնեն գնան ընտրատեղամաս, կատարեն իրենց քվեարկությունը։ Այսքանը։ Գալիս, միասին։